իսալություն երեք եւ այսօր ես երկրորդ անգամ քիշերը բայն անցա բերեցա ոչ թե բայն անցա լավ կարդացի եւ զարմացա իր հավարձակության վրա եթե այս քիչ կանգները կամ արաբերեն թարգմանուին է ինքը պիտի ինա եվրոպայի այդ մոհամեդի նգարի ծաղանգարի վիճակի մեջ գնան իրեն հալածել գնան իրեն բայց ինքը այնքան մեջ է գսել որ այո ես համարձակ մտածումներ պիտի ունենամ բայց վախ չունիմ որը աստված իրեն հետ է եւ որ աստված մեգում է հետ է որը վախ չպիտի ունենա այն մարդիկ վախնան որոնք աստված չունեն կամ աստված իրենց հետ չէ կամ Քրիստոսը ներկա չէ իրենց հոգին մեջ բայց պարոն Ահմարանյանը այդ ասոզո մարդն է ինչպես կսեն եւ մանավանդ մայրաթոսո բեշմիածի քեվոքյան ջեմայանի մեջ կթասավանդը աստվածաշունչի մասին եւ բնականը նվիրված հավատարիմ զավակն է մեր երկրացի կգնահատենք Հովհաննես Սրբազանի կողմից էր աշխատանքը ինքնա ուսումնասիրած էր եւ սա որ կերտած կասես որ մեր գնահատանքը մեր սերը մեր ուսուցիչն է իրեն նկատմամբ միշտ գիշեն գիրեն եւ ուրախ կլինենք եթե մեզ հետ մնա Հավիդյանը Սավիդենից գուզեի ծափարին գրած քրկին համար Միասին հայր մեր ասենք որ նյադեր մեր Հիսուս Քրիստոս ամեն Հայր մեր, որ երգինս ես, սուրբ երեկցի ամունքո, եգեսցե արքայությունքո, երեցին կամքո, որպես երգինս երեկրի, ըստաց մեր հանապազոր, դուր մեզ այսօր, և թող մեզ զպարտիս մեր, որպես իր մեկ թող մերոց պարտաբանած, և մի դանիրս մեզ իր պոտություն, այլ պրգյաս մեզ չարել, զիկոյ արքայություն և զորություն և արքավիկյանս ամեն, Ասկորձը սերած մերոց ուղի լարահի մեզներ, և ասկորձը սերած մերոց հաչողյա մեզներ, ամեն։ Կալիֆորնիո հայ երիտասարդաց միության վարչության և քրական հանձնախումբի կողմէ Հարիքամուստ մաղթեն կոլորիտ։ Երդև ուշ չէ ըսել, շնորհավոր նոր դարի և սուրբ ծնունդ և փառքավաճ դարի կոլորին։ Իսկ մենք 2008 թվականի մուտքով արդեն կսկսինք մեր դասախոսություններու շարքը։ Մեր դասախոսության նյութն է այսօր իսլամությունը երեկ և այսօր, որում հեղինակն է դոկտոր Ջան Հովհաննես Ահմարանյան, և որ ինք պիտի գադարել դասախոսություն։ Խնդրեմ սելուլերները անջատել դասախոսության ժամանակ։ Այժմ պիտի գարտամ դոկտոր Ահմարանյանին փոքր կենսագրականը։ Դոկտոր Ջան Ահմարանյան ծնած է Բեյրութ, Լիբանան 1945-ին։ Նախնական գրթությունը ստացած է Լիբանանի կաթողիկե Զմարի բանկը։ Շարունակելով իր ուսումը Իտալիայում մեջ, Հռոմի Գրեգորյան համալսարանին ստացած է իր BA բսակավոր արվեստ և Masters Magistrosi տիտղոսները աստվածապանության և փիլիսոփայության մեջ։ Իր PhD-ն իսլամական փիլիսոփայության մեջ ստացած է Կահիրեի համալսարանին։ Դոկտոր Ահմարանյան հեղինակն է 17 քրկերու, ֆրանսերեն, անգլերեն, հայերեն, արաբերեն լեզուներով։ Ուսուցած է արաբերեն լեզուն
եւ միջին արևելքի պատմությունը The Marine Corps in Camp Pendleton-ի մեջ։ Իր հատուկ քաղաքական սյունակ ունեցած է Beirut Times-ի մեջ մոտ 20 տարի։ Ունեցած է լայնածավալ աշխատանք Los Angeles-ի հայկական թերթերու մեջ։ Ստացած է դնորենի ուսուցիչի եւ պրոֆեսորի պաշտոններ դարբեր հայկական դպրոցներու եւ քոլեջներու մեջ։ Դոկտոր Ահմարանյան իր երկրորդ PhD դիտրոսը կստանա Երևանի համալսարանին արևելագիտության մեջ, իր թեզը ունենալով Hurro Armenian Origin of Abraham։ Ամուսնացած է Սետա Մանուշագյանի հետ։ Դոկտոր Ահմարանյան ներկայիս կապի Հայաստան եւ Սուրբ Էջմիածին Քևորքյան ջեմարանի մեջ դասընթացներ կուտա հին եւ նոր գդակարաններու մասին։ Այժմ հրավիրենք ձեզ։ Շատ շնորհակալ եմ այս հրավերի երկրորդ հրավերին համար, Քիրքի առնչությամբ եւ պարոն Բերջին հետ Հայաստան արդեն իմելով խոսած եմ եւ շատ ուրախ եմ, որ աստիճանի մասին դիտի խոսիմ։ Կնամսել 6 ամիս Հայաստան, ամեն մարդում ասեմ, Հայաստան ամենը լավ երկիրն է, այն առումով նաեւ, որ այնտեղ իսլամության մասին խոսող գրեթե չկա։ Մարդիկ չեն գիտեն, թե ինչ ավելի լավ է ադիկտության մեջ մնալ, եթե ադիկտություն։ Ամեսն որ 6 ամիս էի վեր, արաբական Beirut Times-ին կամ այստեղ հրապարակային խոսակցությունները չկան եւ քիչ մը վերակաղի կարգարիք ունեցա, որ հիշեմ այն բաները, որ գրած էի ասկիզ ամիսներ առաջ։ Այսօր պիտի խոսիմ այն նյութերու մասին, որոնք տեղյակ են, գիտեմ, որ արաբական աշխարհին կուկակ մեծ մասը իրաքեր են եւ իրաքահայերը շատ լավ ծանոթ են արաբերեն լեզվի եւ անշուշտ միջին արևելքի պատմության, քաղաքական գրոհքի եւ իրենց հետ մագետական իղբայրներու հետ բավական գործեր ունեցած են վստահ են լավ գործադերի, լավ նախարարություններու, լավ դպրոցներու մեջ վստահ եմ արաբական վկայական հետ հաստատած են ամուսնասերի համալսարանի նախոյի վերը։ Անոր համար պետք չխոսիմ այն գեներու մասին, որոնք տեղյակ են։ Այն դարդ մնյութեր արվի դակմորություն չի հա, բայց այն նյութերու մասին, որոնք հրադապ են և կիչվը կողարգված են, անոր կիչվում ուսեմ անոնց մասին խոսիմ։ Ուրեմն իսլամությունը լավ հասկանալու համար ես պետք չսկսիմ Մոհամեդով, ոչ ալ 7-րդ, 6-րդ, 7-րդ տարի, պետք երտամ առաջին տալ, հիմ կողոն։ Երբ Քրիստոս համբարձավ, եկեղեցի մեջ երկու հոսանք տեղի ունեցավ։ Հոսանքը նախսեմ, որ Քրիստոս երկյունը սկսավ հրյալերու մեջ, Տիրամայրը հրյա էր, Հովսեփը հրյա էր, Արքյանները հրյա էին, մեծ մասը աշակերտներու հրյա կամ հրյատավան բույն էր, բայց հրեության մեջ սկսավ։ Եվ որոշ բաժանում սկսավ եկեղեցի մեջ առաջին տարում, այն մարդիկը, որոնք հրյական, հրյապաշտ, հրյասեր էին, եւ Քրիստոսը ընդունեցան, հանցինս Հակոբ Պարաքյալի, սկսան իրենց իրեն կոչել Քրիստոսի ծննդավայրի անունով, եւ կոչվեցան Նասարա, Նազերի, Նազորիոտ, Նազովրեցի։ Իսկ մյուս առաքյալներու, Պետրոսի եւ Հետաքայի Պողոսի, կարեւոր չէ Քրիստոսը կոչել Նասարանի, սկսան կոչել զինքը Քրիստոս, Եսուա Ամասիրի կամ Եսուա Ալմեսիլե։ Բայց երբ այս անուններով հարցեն, բաժանումը ստեղծվեցավ։ Այն հրյաները, որոնք Քրիստոսը ընդունել էին, ուզեցին իրենց գրոնքին նաև ազգային դիմանք տալ։ Եվ սկսած էին հետևել թե Հիսուսին, թե Մովսեսին։ Իսլամությունը ասերուկի վրա հիմնված է։ Յոքիմուն Ատտորա վալինջի, Մուսա ու Այսա։ Հավատարիմ էին Թորային եւ Ինջիլին, Եզակին։ Հավատարիմ էին Մովսեսին եւ Հիսուսին։
իսլամություն այս միջով այսօր։ Ուրեմն այս այս դրկորոշումը դեր ունեցա, իսկ անոնք, որոնք դուրս են եկած էին եւ քրիստոնյա եղած էին, ինչպես հույները, քիչպա արաբներ, կարթայեր, հռոմեացիներ, խրչեցան, ենք, մենք քրիստոսը պետք է ընդունենք, ինչ իմաստ ունի Մովսեսի օրենքի երևի, այսինքն տրպատվի, շաբաթը պահել, ձոմը պահել, հրեական օրը պահել, տաճարը եղել։ Մենք ուզենք քրիստոս առանցի, ու Պողոս առաքյալը եղան, դեպետ հոս եղան այս շարժումի նրավիրանները։ Ու պախոն սկսա Պողոս առաքյալի հետևողներում և այս նասարանիներում։ Նասարանիները շատ չափազանց հալածեցին Պողոս առաքյալ։ Պողոս առաքյալ քանի դեղ զգուշացուց, դու տապեր ավետարանի կարոսել, դու տապեր ավետարանի կհետևի, դու կարպիս մենք շտորքի մարդիկ է, մենք օրենքի չենք հետևի։ Բայց երևեցան Մոսի աստղրի արտաման Քրիստոյան, մինչ Մոս ասավ և զիրեք անվանեց Շուրեր։ Եվ այս պաժանումը գոյություն ունեցավ և սկսավ քաղաքական հանգամանք ունենալ, Քրիստոս պիտի գա, որպեսի ազատե հրեա ժողովուրդը, Քրիստոս պիտի գա, որպես լավ մարգարե, կրկին անգամ պիտի գա, բայց Քրիստոս չգա։ Եվ 70 թվականին և 106-7 թվականին հարված է գերավ Երուսաղեմ և քարքարի վրա չմնաց Քրիստոսի ըսած մարգարեության հիման վրա։ Այս հրեա տավան կամ այս քրիստոնյա տավան հրեաները, որոնք մենք ոնց մենք ասենք Ջենտայլ կամ Սփյուռքա հրեա, ինչպես մենք ունենք Սփյուռքա հայ, ասում ուր պիտի երթային, երբ որ գործարեցավ Երուսաղեմ, չէին գնալ երթալ արևելք, միշտ մաղսիսեր ու միջով այսօր հարցում էին բժշկացին, չէին գնալ վերը հյուսիսի երթալ Լիբանան, անալ արդեն հռոմեական նահանգ էր, չէին գնալ արևմուտք երթալ, որովհետև իսլամները, արաբները երբեք ձովի ման չեն եղած, մեկ դեղ ունեին երթալիք դեպի հարավ, և ինչ հան դեպի հարավ, և բնակեցան Էյլատ, Ալ-Ակաբը, Ալ-Հիջազ, Եթրեբ, Մեկկա, Մեդինա չգար, Եթրեբ, ավելի վարի չան Ադեն, Հադրամուտ, Եմեն, Բաբիլմենդեմ, և հոն սկսան խառնվել դեղացի արաբներում հետ։ Եվ հոն նախա գործանումը տաճարին հրեա արդեն զորավող քաղաքը մանավանդ Մեդինա, Եթրեբ քաղաքի մեջ։ Շաղվեցան, ասոնք, ուսյալ մարդիկ էին, գիտեին Աստվածաշունչը, այն մասերը, որ իրենք ուզեին գիտեն, բայց ահանդավոր էին։ Եվ ասոնք հրեաներով մեջ խառնվեցան, արաբներով հետ խառնվեցան, ու մեջտեղ եղավ նոր հասկացությունը, նոր ժողովուրդը, որ կոչվեցավ Նասարա։ Կորանի մեջ Մեսիհի բառը չկա։ Յա այուհան Նասարա, ով դուք կազոնեցիք, Մուհամմեդ երբեք հարաբերություն չգրծավ Իբացանյան Նաջրանի քրիստոնյաներու հետ, շատ քիչ ժամանակի մանավանդ, Մուհամմեդ միայն ու միայն հարաբերություն ունեցավ այս ահանդավոր ըսված նասրանիներու հետ։ Ասոնց հավատամքը ուրիշ բան չէ, եթե ոչ երկու քիրք են առնված, երկու տան մենք չենք ընդունի որպես ներշնչված ավետարան։ Մեկը Ինջիլ Հեբրայերի Եբրայցներու տուղտը ավետարանը, մեկը դա Ինջիլ Յակոբ Ալ-Մուհալլաֆ։ Եթե պիտի կարտակ այս Հագոբի ավետարանը եղծված, նույն և նման է Կորանի մեջ գրված Սուրա Մարիամի։ Նույն և նման։ Եվ օրինակի համար Հիսուս երեխա է ազատելը 12 տարեկան, գուլակ Կորանի մեջ գրված է Սուրա Մարիամի։ Մեջը գրված է ուր Քրիստոս գուլա, որովհետև տաղի, Նազարեթ տաղի երեխաները վրան կխնդան, ասի կա գարն եկավ, մեջը կպչե, ավելի գերմարակ մտիշին է Ահավնիի գավե, և մեջը կպչե և Ահավնի կտրչե։ Ասի կա Կորանի մեջ միակ հաշկն է, որ հիշված է Քրիստոս է, միևնույնը արնված է այս ահավաղված ավետարանը։ Իսլամության 50 արհայրուրը այս թորատն է և ինջիրն է, առավել 10 արհայրուր պերածել հավանաբար
Մեջուսիա կամ ուրիշ գրոններ։ Ուրեմն իսլամության գորիզը արդեն Մուհամմեդը սկսպական շնչանի ինքը խոստովան էր, եպես էր ես մարկարե չեմ, մեր կիցած մարկարե, որ աբական լկուշան է, նեմի որ ուկա նեմ պարեն լու, գտունին, որ Մուհամմեդը իղ տարգությունի ամեկս գտունին, որ ինքը պատկամապեր է, նեմ էլ ընբե, այն մարդը որ լուր ունտա, բայց մարկարե մեր կիցազով, որ գաբ ունենա, նախ մարկարե հասկացողությունը բոլոր գրոտներում մեջ գոյություն չունի, միան հրյաներու կովկատում, մարկարե հասկացողությունը, աբակակ ուշակող կիտնականներ գային աստակ ուշակները, բայց մեր կիցած մարկարեները միան հրյաներու են, և բոլոր մարկարեները, որ ճանցված են հինգ դագարանի մեջ, մինչ Հովանես Մկրտիչ, բոլորը հրյա են, դու Մուհամմեդ ինչ կորզույս ասոցել։ Ուրեմն, նեբի նեբը այս պարեն ուկան։ Երկրորդ, ուրեմն, այս Նասրանի հասկացողությունը մեծավ Մուհամմեդի տան մեջ։ Իր բաբային անունը Աբդ Ալլահ, այս Ալլահ հասկացողությունն ալ նոր չէ, ես հավակած են արաբ քրագանութեն են ջեհելի են, այդ ժամանակ Ումրուլ Կայս Սուհայբն Ալիսերնը, Մուալլակար բանը, Անտարա Մեշտել, Ալխենսե, ասոց մեջ հավակած են այն պանաստեղծությունները, ուր Ալլահ պարը հիշված է, ամեն նախատասության, ամեն պանաստեղծության մեջ կա, իսլամությունը նորությունը չպեղավ, իգտան խոստովանի։ Ես միան եկած եմ արապերեն դարերով, լեզվով իմ ժողովրդի ստալու էպրոլետ և ալքորվան, և գրինջի։ Կելեմ արաբին, արապերենով պետի տալ։ Ուրեմն առաջի խոցերի կետը, եթե դուն արաբ ժողովրդի համար եկած ես, և դու տունիս ինչ ուչ է, ինչ կործունիս ուրիշ տերը դրոնապող ընելու։ Ես եղած եմ հայ ժողովրդին, ես լավ գիշ եմ եկի դոս, խմդիներ ուկային ուզեին մեր կովը մնրդրի, մեր կովը մսակրի, չէ են դուրի, մերքի հայ ասը, հայ եկիղացի մեջ հայ մետք է ասը, ուրիշներում գրգեի, արդ եթե դուն սերելի մարկարեն, եկած ես կու ժողովրդի համար, դուն ինչ կործունիս Ինդոնեզիա, Մալեզիա, Քենիա, Ամերիկա, Կանադա եւ այլն։ Այս, ուրեմն այս իսլամը, այս Մուհամմեդը ձնավ ու աջեցավ ու մեծավ Նասրանի շրջանի մեջ, շրջանակի մեջ, ուրեմն իր հոր անունը Աբդալլահ, և փոքրիկ չծնած արդեն հայրը վերավ, Մուհամմեդ իր մորը արկանդի մեջ մայրը հղի էր Ամինը, լավ գինմն էր, բայց չենք գիտեր թե ուր է, որովհետև չեն գրնար լալ, արդեն հադիսը լսեն, չեն գրնար լալ հետանոս, պետք է ըլլար, ամունը վրան է Ամինը, պետք է ըլլար հետևող հրյական կամ նասովրյական համանքին, կամ հարավանության։ Ամենեն կարևոր և ամենեն մեծ տեղ խաղցողը, ես հոտված մկրեցի Հայաստան Վարակա բին Նաուֆը, Մուհամմեդին ճշմարին ուսուցանող, այսօր ինչպես գիտեք ուսած եք, Եգիպտոսի պետական համալսարանի մեջ բացվեցավ հայագիտական ամբիոն։ Եվ իմ դնորենս այդ ժամանակ ակադեմիայի մեջ ինքը մի երթա բարձումը կատարել Կայիրե հոկտեմբերին։ Ձեզ կամ չես կովիկաց Հայաստանի համար դրված տեպները, արև տեպը, որ մեջ հոտված տեսը, մեջը հետևյալ հոսքերն են, որաղ կարպեն նավուշը, լավ ասանում լավ իշեց ենք, ասմարդը մենքեի իրուսքովոս տեպը, կս, մենք կս առապերեն նաև գնիշանակ է արդ առապական երգիներում մեջ այդ ժամանակ վրանապնակ էի, սակվ դուն չգար է, ուրեմն այս պարը անհասկնալի պետ էր լար,
սկսան գոչել իրենց առաջնորդներ կս, այլ կս, որ նաև առաջնորդ է։ Այս մարդը ինչ հրավ դաստիարակեց, գրտեց, սորվեցուց Մոհամեդի ամեպան։ Եվ այս մարդը 100 տարեկան ապրեցավ և գույր մեղավ։ Եվ հետ զի կգտաներ ամեն դեր ու կպացադրեր և ինչպես քիչերով ինտեսնենք, ինքը կգարկե Մոհամեդը մարգարե։ Այս ուրախ կաբնովել այսօր արաբները գուզեն անչալել, քիչ հեռու պահել, որպեսզի Մոհամեդին անցը բարձրաց։ Եղբայր ինչ տապելություն կա, Մոհամեդ մարդկային ուսում ստացած է, Քրիստոսը մարդկային ուսում առած է, հավանաբար իր մորը և Հովսեփի Կիրքի մեջ մարդկային գիտություն, չէ՞ խոսել Աստվածային մասին։ Աջեցավ մարմինով, հոգիով, մտքով և իմաստությամբ մարդոց և ժողովրդի աջը։ Քրիստոս աս աջը ունեցավ, ինչու Մոհամեդին զլանանք աստաստիարակին կոյություն։ Բայց աստաստիարակին կոյություն ասկնքի մեջ կա 7-8 պատմիչներ, պատմողներ, Ալ-Մակդիսի, Իբն Հիշեմ, Սիրա Նաբավույա, Սայոթի, ասում բոլորը կխոսի ուրախ կաբեն նովֆելի մասին։ Ինչ կներ ուրախ կաբեն նովֆել, հրյագը գիրկը և այլ ինջիլ կտարմաներ արաբերենի և կսովեցներ մանդուս։ Մոհամեդ և ոս միշտեղ ունկա Մոհամեդին կիր տրագանություն կինալական չի կտա։ Հարցեր, որոնք դուք լսած եք պատյուսապանության դրավ։ Մոհամեդ ան քրակե չէ, զանազան պատճառ է։ Առաջին 15 տարի դաստիարակվեցավ կս ուրախ կաբեն նովֆելի ցերկիտան մեկ։ Երկրորդ, երբ որ արդեն փոքրիկ տարիքին սկսավ մեծանալ, Աբու Թալիբ իր հոր եղբայրը զինքը գործեցրե և Ալիին հետ գմեցրե։ Եվ Ալիին գսեր մանկությունը, Ալիի չապ և ավելի գսերեր Մոհամեդը։ Ահ, Ալի բն Աբի Թալիբ, որ նա ջր մեղան կված է, սքանչելի կիր, ինչպես Աբու Թալիբ պիտի զլանա իր որդեկրած Մոհամեդին դաստիարակություն։ Երրորդ, բանի մեջ, Կորանի մեջ երեք չոր Սուրը Սաֆատ, Սուրը Մուզմել գիրիշվի, որ Մոհամեդ վիճապանություն ունենա և գսե ես կգարտամ և կպաստեմ, որ մեր Կորանը շատ ավելի կղծիկ է, կան դեպոյ է ես կնամ կարտամ։ Ուրեմն, ուրդեղ են եկած է այս պարը, եկած է այս պարը ումմի։ Այսօր մենք առած ենք այս ումմի պարը դշպախտապար սխալ ասկացողության, աստեղծության, իսլամական մոտեցումը։ Ումմի չի նշանակեր դկետ, դկետ արաբերենի մեջ ջահել։ Ումմի այն մարդն է, որ հայտնված կիրկ չունի։ Կունտու մինել ումմիին, ես ումմի էի, բայց եպ որ աս կիրկը արի Կորանը, ալևս տարձա մեն էհլիլ գիտեմ։ Ուրեմն ումմի չի նշանակեր դկետ կամ անկրակեր, ումմի այն մարդն է, որ հայտնյան կիրկ չունի, որ չուներ մինչև ժամանակը Կորանը, Թավրատը և Ինջիլը։ Ուրեմն Մոհամեդ այդպես աջեցավ և շատ խելացի դղամներ և ամբիջապես արնվեցավ վաճառականական հարցեր ուղիջ։ Չեմ կարծեր, որ վաճառականը կրել կարտար չկինա, ամեն էլ կիչը բինի միստեր և աշկվեր։ Եվ նախ և առաջ ինքը Աբու Թալիբին հետ, մեջ Աբու Թալիբ մեռավ, հետո Խադիջան զինքը առավ, ուրախ կաբեն նովֆելը սա որ ասմարդը օրյակապ տղայի, լավ երկ ասարդ է, մինչև 20-25 տարեկան հաճախ գերտար Մեկկայեն դեմի մեր գիցած Բիլայդ Շամուսրը, որ այսօր Հորանն է։ Եվ հոն կհանդիպեր վարդապետներում, վանականներում, որոնք Ջակոբիտ էին, Յակոբի, որոնք ինչպես Սերջյուս, ոմանք սեն հայ են, լավ-գլավոր ազգանձիրի չունևանք, ուրախ կաբեն նովֆել կսը բեն Սաիդը անունը վրան է, իսկ մեկադալ
որ բահերը ծառոտը նաև արապական քրայոնի ապեջը։ Ասոց հետ եւ վանքի մեջ քշերները կանց։ Իրենց հետ իրենց մեր ուսապանները կան։ Եվ Կորանի մեջ Սուրը Մարիամի մեջ շատ ակովականը գրել գրնավորներ։ Եվ քսի ասոն խոյական մարդիկ են քշերները աղոտքով կանցնեն, ծումապահության կանցնեն։ Ուրեմն այս մարդը ասպես աստիարակ մեծան, պայց տեսավ արաբներու մեջ սոսկալի մրցածություն։ Ձեղախում տերը իրան տեմի, ես աս երկրով կիտք, որ մի միան երեկ կապի գնամ ձեր կատարանին դալ, արաբերենով է, այլ մեսիխին ու արաբ կտել իսլել։ Շատ հետաքրքիր քրագան է, որ Մուհամմեդ ինչ ձևով սորվեցավ, ինչ ձևով սորվեցավ Քրիստոյին, ինչ հիման վրա, դժբախտաբար ահաբաղված Քրիստոյին։ Ուրեմն Մուհամմեդ 25 տարեկանին գարաչարգվի իրեն, որ իր մեր 15 տարի ոչ մեկ պրոբլեմ ունի, իր մեր 15 տարի ավելի մեծ կնոջ մեր ամուսնա։ Եվ ամուսնությունը դեղի ունենա քրիստոնեական կամ աղանդավոր քրիստոնեական ձիսակատարության։ Ինչպես որ մենք գնենք այսօր լիրը մատանեցանք։ Եվ այսօրվա մուսլման հարսանիքները երբեք չեն նմանել Մուհամմեդի հարսանիքին։ Երբեք, երբեք։ Մուհամմեդ ուրեմն առաջին խոսքը Վարակա բին Նաուֆալ ատելեդի կատարել է։ Վարակա բին Նաուֆալ գերտա Մուհամմեդին կհարցրել է։ Հետո գերտա Խնիջային, որ իր զարգոյին է, կհարցնե, ուզես ասպիսի տղամը, այո ուզե։ Մուհամմեդին գերտա ուզես Խնիջը արդեն, այո ուզե։ Եվ ինք կհավակե Պոլոնա։ Եվ կխնդրե ներկաներեն ցանգունինք, որ վկայեն։ Մուսլման ամուսնություններու մեջ այսօր ասպանի չի կվկայեն։ Մեր կողնալ եկերացի մեջ չէ, կավորները որ գսեք Եվ կարոս ուդան, եվ գսե աստուծո, համում աստուծո, որում հեղինամություն ունիմ ձեզ ամուսնացնեմ, ես ձեզ ամուսնացնեմ։ Այսօր շեխը, մուֆտին շեխը, երբեք ասխոսքերը չսեմ։ Մուհամմեդին ամուսնությունը եղավ մեր քրիստոնեական կերպով մեծ ծիսակատարության։ Ու մեծ ծավալ սպատ։ Եվ այս մարդը ես կհավատամ, ամեն մարդու մեջ կա այս պապակը աստուծո տեսության։ Եվ տան կանտեր խար հարը կոչված դեր։ Որ մեր իրեն հրեշտակը գերևի։ Հիմա ընդունիմ հրեշտակի երևիլը, չընդունիմ երբեք դապրոդյում մետի չն է, ընդունիք որ կա, եղաց է։ Ուայ ինչ ուշ է, մենք ունեցած ենք հրեշտակներ, վարտակներ գտեսնենք մեր երազի մեջ սուրբ մարդի գտեսնենք, ընդունիք որ աս հրեշտակը եղա։ Բայց հարցը երևյալ է, այս հրեշտակին քոյությունը մենք չենք գիտի, ինքնությունը չենք գիտի, ինքը գսե հերակային իր գնոջ, պատմեմ ինչ պատահեցավ, իրեն երևցավ, the thing, vision, the երազ, dream, ոչ, the thing է երար։ Այս մարդը, որ հրեշտակ է, որ հրեշտակ մերի ելա, ոյ չենք գիտեմ, իրեն գսե էկլապ, գատա, ամիջավ ես գսե մե ակլապ, իսլամները վարբեր են, մե ակլապ գնիշանակե բիդի չգարտան։ Նաև գնիշանակե մե, առապերը լավ գիտեք, մե իսմ մոսում, մե ակլապ, ենը մե սա ակլապ, ինչ բիդի գարտան։ Եվ նաև մե ժղտագան է, ենը մե ակլապ, I don't. Եվ կանի որ հրուվ ստիվհեմ, question mark, չգա արապերը մի մեջ, չգա։ Ուրեմն ասիկա մեջտեղ բերա, որ ուրեմն չի գիտեր կարտալ, ոչ, հարցուց հրեշտակին, ոչ չեմ գիտեր կարտալ, այն ինչ կարտալ, երեկ անգամ, երոտ անգամ սամիրեն ըկլա, այդ պարը որ կեզի դրվեցավ, այդ որ ալակ ստեղծեց մարդը, ալակ արապերեն գնիշանագեն չորցած արյուն։ Այդ հրեշտակը գսեք, որ մարդ ատամը ստեղծվեցավ չորցած արյուն են, բայց մենք Կորանի մեջ գիտենք ունտլավ, հողեր, ավասիկ արդեն առաջին կոնտրադիկշը։ Ուրեմն
եւ ամիջապես գկորսը մի ասմիշտ աս աս ոքին ես ոքին ոչ եմ քիքի մեջ ոչ մեկ պատկան ոչ մեկ պատկան բացածա եկա գազեստի մուհամեդին դվավ քերականական քրագան հացու եւինս է կապալ լոհ կապած բան կմած ինչ չէ աս մարդի իջավ սկսավ տողա սկսավ վախնալ կնած կնոջկով գինը զարմացավ իրը սավ զեմներին այսինքն վրաս աղորմը պատատե որտև գկրտիմ ինչ պատահեցավ հոս է որ խոց է իկեն չեմ գիտեր միսե ինչ որ տեսա մելեք են ջին մենք գիտեն պլոն մարկարենները եսայա ամոսը տանիելը հովնանը եսա աշայա հասակել բոլոր մարկարները քիտագից էին ավախ յահվենը սա վեճացավ ոչ վախ ոչ երգյուղ ոչ փող ոչ մեկ բան կտուղացնեին ես փարակային ինքը կտուղացնեին չատ կծավ ուրի աստված հետը եմ որ կեզ կվախցնե եվ եթե հրշտակը մենք գիտեք սուտ գիրկե երեք տեղ նոր կտագերանի մեջ հրշտակը գերեմի հովսելի երու անգամ Մարիամին եւ հետեւյալը հովիվներուն մի վախնակ մի վախնակ Մարիամ մի վախնակ հովսեփ արդելու կուկինը Մարիամ մի վախնակ հանտատե ծնող է Մուհամեդի պարակային կվախնակ որ է կվախնակ որ է եւ եւ ուրեմն ինչ բիլինեն չեն գիտեմսի քիշերանց գարնե Մուհամեդը Խադիջան գերտա իրս քերի Եվ ուրախաբեն ավելի քո ու կպատմե հազիվ կպատմե երկու կը Խադիջա եւ ուրախաբեն ավել ընդենը բյուլլա Մեծասա ոչ հրշտակե ոչ աստուծմե մարտոցմե եկավ իր մարկարեական կոչու Աստվածը ինչ գնի կարոզե մի աստվածություն մի աստվածություն արդեն դարացված է հրյաներու եւ քրիստոյաներու մեջ բայց պրոբլեմ մնար նաեւ բանի մեջ մակեի մեջ մակեի մեջ 365 գուրկ կա գուրկ գուրկը որոսմե առաջին 3-ը պետք է զարմանաք 3-ը առաջին 3-ը առաջին այաթի մեջն է առած կիննալու բիսմիլլահ ար-ռահման ար-ռահիմ الله احد قرانی میچ از ما احد از احد هم زی و ادم میچ کا چکیده یم احد گورک مله رحمان گورک مله گورک یری امون ده هدو الات العزة المنات الهدهد یبالی خب خب اسون تو اسفاز نری گورک یری ورونگ باشتوین سمازان سیخاخون پرو مود Եվ ցեղախում բերում մեծ ամասությունը զորավորակույները քրիստոնյա է։ Մուհամեդին առաջ, կամ Մուհամեդի ժամանակ, քրիստոնյա ոմանք մեծ մասը մազովրեցի արաբական թրայբները ամոց ցանկը հոսե։ Եդաքը կրական, եղ երկրոտական բերի դիվեն կասի ավոդև շատ չմնաց։ Անոնք որոնք արաբական կրականության են լավ, կաբել, կաբիլա, թրայբս, ումրուկ կայս, այյա, բեկ, բահրա, տեղլիկ, تميم تنوخ جذام ثعلبة جرهم جفنة الحداء والسمة الحارث بالكعب حميرة ربيعة السكاسك والسكون سليخ طيب شدام عاملة تبيان أسونق قريش قزاعة بولور باستيروف كريستونيا ترايب نيري باستيروف أسكيل كشان أبليك يرسيك كابتي أسيا سيلا لا بي بايس أسيلا أسيلا مهاجي أراد نيرو بادموتيو محمدين أراج أسوك بولور كريستونيا سيخا خمبيري باستيروف بادمغان ديفيان نيروف يس چم نوري ناس چم دون أرسيه تغلب كريستونيا هي أرامس دوكيمنت باستواز اللارو ولمن أستيخا خمبيري أكبس قمياتسيني أسواز دير دهانير أسواز دير Եվ Մուհամեդ դեսաբոր արաբը, ինչպես գիտեք, մանավանդ հարավի արաբը, որ երկու սուրերում մեջ գիտեք բիլալ շեմ
ye bilet yemen. U de gey kase kas paro hove. Hov. Ye por hov. Varen ki pichel, şap kirtsi ge yemen. Ye por hov varen ki pichel, te bi nejd, te bi hecez, el yomun. Parek, parek konstruksiyon, kirtsik aradutiyon, el yomun ve çe yemen ya. İsk ye por veren ki pichel, damasko sen, keş hov mene, khamsini bez. Ye bseyin, eşe'em, şe'em. Ay sikim, hore nesutiyon, lap par biçe. Uremen bilet işlem bilet ilyemen meşgir ingaz etmeyeceğiz. Uremen ink as martı desavur as arabları uhaki pan şpesin ayunot çevgınar kaka gange bovmiyazı. Kimet kronk. Isan mekpa maas arabları gibi yazı. Yev tuşpah tapar kampare pah tapar yiren samar tuşpah tapar mezi. Kristosi amcı Merkov, Kristiyonya Merkov. Bakuti Antatski, yığazı paşanın bir paçar. Muhammed'i asfazı Allah'a yığazı bir ülken paçar. Laf gidip Bağda, Kahire, Damaskos, Beyrut, Meclis, yeru ki gırvin taşıyor. Ün nebi ve çasaf. Salli an nebi ve çasaf. Badirazın grif çıkan. Salli an nebi ve çasaf alıyorsun. Bir de haçtı bir amote. Ulemen, ısavur yesbedim yansın hem Mek asfazut ya. Uz kısa kaos et. Bir asfazut yu. Borun hatmi çeka. Borun iştahi borun pani hacu ki çeka. Ait sıra kumperi ya. Madama sütçünü hır ya. Borun biznes kı kadarın aysı tuafi kabe işmiş. Martı ısa borun bana gelin gözü. Allah. Allah borun ne gibi? Mek ezza uni, mek elmene uni. Yemek askı tıran kışaydı, sıksan zikah lazım. Sıksan zikah lazım. Men uzak askı tıran vardı. Men askı uzak abril. U bir asfaz uçtan hargara gelen, u zikki bir ispandeyin ve rabur etsin, bahav. Ve zahru kısalen mutlu bagayın, kar umar tutset Khadija Abu Bakr. Khadija çıkan, herazet, Abu Bakr, Ali ibn Abi Talib, yev kadim hoki, Saide bin Saide askani muhakkiye bakhaf hecer ile Medine. Yavaş şu işte Arapagan yeginlerin meçtu gizme laf gidek. Arapagan yeginlerin meç yer bu kahmet kahmetlerin milçetmiş takım altında. Antagonizm. Halep Damaskos. Aleksandriya Kahire. Ebu mez kahmetleri. Irak havan apar Musel gamla gamla basar. Yev İran'ın çenarlı, Zira'nın zahri, İran'ın çenarlı amusin çenar arz. Hayır, kovarak bir sözü çoğunmamak mı? Ay tapsin lan, maratsi har çenar. Ulan, az antagonizmi Arapaga tera gizli meçka Medine, Yefrem, Yev Mekke. Yev orası Mart'ı kınaz Yefrem, o da ben kukas Mekke, o kır kapatsın Tunisi, ammen iç ilendiri. Muhammed, Von Mekke'yi miç, Paribas Martir, Lav Martir, Kristal, Havaratsiyal Martir, Asfaz Pıtrovi, Rajul Din, ya bu Yathrib Kınanız. O ayet kırıcık zihutu nerede sav. O iren divin Marti var yerta yer. Mekke kralı, Martı, Medine'yi miç tartsav, Rajul Davla. İslamutuyunu din, yer davları. Yer yer bu ki anam çadın. Tüm çeskınlar İslamlılar yedi Asyer gri, yev Hamiden Agan gri, yev Asyer gri, yev Hamiden Agan gri ki İran uçun yansımız. Hacul kohoz, hacul kohoz. Din, yev davna. Yev İslamlıcunu betke aşkarı kafe, betke aşkarı garabari. Vora ve dev, inden dinen vallaha lisler. Asıl zor kronkı, asıl zor mod kronkı İslamlıcun. Ulanın yapor felatat sav, ıskı sav gazavat ne? Şimdi bir kılık mı da askeri meç gazavat ne olmasın? Kalima, kalima. Mokta, gazuvat bedel, gazuvat benim uzayır. Yev hon, ha halı saharı tebe. Yev, alevız inen çen koçer gazuvat, bas men belki koçer gazuvat. İnen samar, futuhal.
Խեղճ Ալեքսանդրիո մեզ քաղաք աշխարհի գետուն է միջին արևելքի լուսավորության բաղերի բտեի կապած։ Խզուի է, հարստահարություն է։ Եվ առավ ինչ որ բաներ բուքար Դամասկոսին տեպի Եմեն, Եմենին տեպի Դամասկոս, կամ տեպի Բաղդադ գործունչություն են վերաբերվի, բայց տեպի Նեջաֆ եւ բանը, տեպի Եվրատի կետի ափերը, երբ որ հոնգ էր տալ, ինչ որ քաուեֆին գա, ինչ որ կարավաններ գա, կհարստահարեր, կգրավեր, կպաշտներ եւ կոչվեցավ Սերը։ Այսինքն, եւ օրինավոր է, օրինավոր է, երբ որ մեկը գմիներ քրիստոնեայի դունը, նախ պիտի տարձնե, տարձնել են վեջ իր ապուկում իր քավլու ամեն ինչ։ Եվ գիներ, և աղջիներ, և հարուստություն եվ այլ։ Եվ բադմությունը 17 հատ խզում կրած։ Եվ այսպես կամաց-կամաց տարձ։ Մերավ, չեմ ուզեր սեր ինչպես մերավ, բայց մենք գիրենք ինչպես մերավ, ոման գսեն չերմով, ոչ, չերմգնա էր է վայքը լավ, պայց հրիան գիմը օրնզի կպործելու համար կամ պավելու համար իրեն սակ տակ պատ, պատի մեջ տույն տրավ, ու դելեն վեջ սկաց և սավ ձիս տունավորեցիր, երեկ որ հելու մանցավ, հավանապար տունավորումը չերմ տրավ, բերավ, բայց չեր մեն չանում, հրի աղջիմը հորդույն տրավ պատիրի մեջ։ Ունեն են եպ որ գմեր մի ասմարդը պրոբլեմներ գստեղծվին իր մեջ։ Առաջինը ժառանգության խնդիրն է, ով իրեն պետի հաչոտ է։ Եվ անդեղ են ծակեցավ Սուրնի շիկարի։ Կիրե� տավանապող և ատ երեկ անի ոչ, աս երեկ ուղագի գներեք պարին մավյարի էր, Աբուբակրին աղջիկը ինը տարեկան պես է հաստացուց մանքարեին այշը, Մուսին գինը, Մուսին աղջիկը, Մուսին եղպայրը իրանում էչ, և ամեն կիշեր բարմությունը հավատացած էր առաջին ավատացողներ են մեկ եղանց։ Եվ ինչպես ծակեցավ ասիկա, Մուհամմեդ իպրտ է մահվան մահիջին վրա, իրեն մեկ հարցուց, ով կեզի բերի հաչոտ է, հաչոտականություն չիկա, ըսավ մեն ակլավա մին հում իլեի է, Կարիբի, այսիքր ինձի նաև թե կարիբի մոտ է և թե կարիբի ինձի արենագից է։ Ուրեմ են ադոր վրա է, որ մեջտեղ եկավ ալին թե ուտակր։ Եվ պաշտուպեցան ու գիտեք այշը հիշկիր պրնեց, բոգատ լիժմել, բոգատ որ հերաբ և այլ ով որ առաջ կվերցնե ինքը գլլան խապվեցավ բենի, բենի պան ելավ, բենի Սուրյան ելավ, և պաշնվեցավ շերիտը և սրի։ Եվ պատմության տասկինը հավոր ոչին էր կորվեցին, ահավոր ոչին էր, եվ որ շիհաները եգան Դամասկոսը կրավեցին ուղակի կերեզմանները պորեցիր ոմայատ խալիվաներում, բամասկոսի մեջ, կերեզմանները պորեցիր, որբեսի երկրորդ անգամ բղծեն այդ դշտամիները, միջով այսով գիրենք, որքան դշտամի են Սուրնի շիրեի, որքան դշտամի են այս առապագան կաբիլերը։ Ուրեմն, ես
իրավունք չունի պամեսելու պաշտպանության մասին ընդունվածություն ունի, բայց դրտապաճանները ահավոր են։ Պաճաններ կնան լավ որ, եղածը լավ որ, ես ավելի երբ որ մեկում աղջիկ է բերիարներ, անշուտ ամբողջ Կերտաստանը հաշիրատը բոլոր ինձ են դիր, այսպես ամեն։ Բայց իր արած քայլերը ահավոր էին։ Այս մարդը Զենք անունով գես խապչի քրիստոնյա մարդ ուներ, երտասարդ տղա, պսանդարի գա, խապչի, համեշի։ Եվ ամուսնացած էր, եվ այս Զենքը գրել իրեն, լավ գրել, գրել գիրել։ Օր մնալ վեճավորության Զենքը սավասիա գրել։ Գրեց, վեճ Զենքը գետ սավասպես, ինչ գեղեցիկ խոսք է ասիկա։ Մուհամեդը սավասակ գրել, ասալ լապաներ է, ներշիջում է։ Մարդը սավներ շիջում է, չէ ասի, ես գրեցի, գրել, Զենքը վեճիսի կտորմես։ Ուրեմն, ասոր գինը, հավսա, դասում տուկարիկան կեղեցի աղջիկ։ Եվ որ տեկրած է Զենքը, Եգլե եւ օրմը մտնե ասորտունը մարդու հոնչը աղջիկ օրը շատ կերոցի աղջիկ է, Սոֆիա։ Եվ որ դեսքը մտնեք, դեսե որ շալը հովը կիչում պանալան վոտքը դեսե, խոսքը սապ, Սուբհան մանի ղայիր ու կորում գոլայիտ խայիր։ Ոհ, եվ հրաբան ստացավ, ասկուտն է, որ երտա խնդրե մարդեն, Զեյդեն, որ դիվորսն է, ապա հարզան են է իր գինը, որպեսի Սոֆիա իրեն։ Եվ ապես ալի ապ։ Ուրեմն, ամենեն դժվար ան մարսելի և այսօր արևմուտքը անգիտակից է, աս շերիա ասված է։ Ինչի շերիա։ Գիտեք, մենք ալ ունենք հայ եկեղեցվո մեջ երկու աղբյուր, կերազանցան շուրսուպ գիրկնեն։ Իսկ զայն պանցադրող մեկնատանող հենարանը կարևորությունը մեր ավանդությունը և գրավորը պերանացի ոչ։ Իստանության մեջ խորանը կամ, որպես հիմք, բայց նույն կան կարևոր ալհադիվ։ Եվ ալհադիվ ուրեմ է մեր տրադիշնն է, մեր ավանդությունը։ Այս հադիվի մեջ հազարավոր հադիսներ կամ, որ մեկի շիտակ, որ մեկը սխալ ինձի համար բոլորն էլ չնչվելու են, կամ մեզ մասը, ինչու։ Գկարտած հադիսը, մեն հավես, մեն սելիմ, սելմը, մեն ադուզեի, մեն ալմուստալեղ, մեն այշը։ Դասը հոգի կտարնա և այշը կսե Մուհամմեդ արկսրա։ Այս դասը հոգի տելևոնի խաղի մեզ, դա սողքի երեկ տար հետո դու ինչպես կնաս ադոր վստահի։ Ասկից, պերներ, յոտ ու տողքի է, այշ է երկան, կամ ալիմ հատ, կամ ամրոր նա ասի երկան։ Աս ամբողջ 300 տարվա շրջատարցված լուրը ինչպես անաղարդ իր անաղարդությունը բերի ունենան։ Եվ աս հարիստերը ահավով է։ Իրենց ամենը և խելազի իստաններ այսօր կսեմ, որ շատ մոպանել ենք ուսանենք։ Շատ մոպանել, որով է դեմ անհիմն ուներ, օրինակի համար, ասսո հրեշտակի չում են ներ այն դունը, ուր բատկեր կա և շում կա։ Եղպար, ոյվ է իսլամի մտունը չի կա բատկեր։ Կամ, չում են ներ ասսո արկայությունը այն, որ կկործածե սպաս արզատ և ոսկի։ Լավ, այսօր իսլամը տաղտակի բնագով ուտի, տաղտակի պատարակաղով տկալով ուտի։ Բոլորնալ գրգործած են ջեսի պենի սիզեն արնված տկալներ, որոնց մեջ արզատ կա։ Ասոր բոլորը ես գրված եմ, ասոր բոլոր երկի միջ է տան։ Ուրեմ իսլամներում դեղ չի գարի։ Հայիսներում արգելված է երկի Հատուր համար բոլոր երկիշները արապական եկիներով ես տալամարդված են ասիսլամ վոնդամենտալիսները։ Ոչ ունկուրսում, ոչ Աբդուհալիմ Հավես, ոչ մեկը։ Միակ երաշտությունը բոլորված են ալեխեմ է բլխեի։ Սիր որ ատպես
sa jerkë, qepke zalamuka, qepke dhe gjithë asë jerkërë, që ka arë, aso polore, hafi të nga gëmë, jam qërë. E të amërija që ka? Harabere? E të amëri. E të amëri që ka? Vërëve, aso por, ava si, vërëve, asë al hadisu në të rëmi e kanë zë, jërgu medës, hadisi akhërë, morën ka amene dhe sajgjënë, al sahihan, au sahihan, صحيح البخاري يف صحيح مسلم قال تشوس وليش أخ من ابن إسحاق وابن هشام السيرة النبوية الخزوات محمد كلمة أخ من نبيان حصر نظر تشسكين فور مجين الشداد فور مجين السخال فور مجين إماستاليس فور مجين إماستر بايت بلور حديث ورمن شريعة أسير بكيورا Te Korani vëra, jef te tradition, jef duke gëgazmen shëria, jef shëriaj me që gaz orenk nërë, sos ka gjerë. Voç mek kaka gëntutu gëntuni. Voç mek kaka gëntutu gëntuni. Ma, avsa vore gëgarta i tërti me që os tonë e cëpës atësat, gim më dhe kërë islam. Tahrir lë man Afristan, tahrir lë vore mek. Tahrir vor megin, azadak bu mu gönülmüş? Vor megin. Yapıl Kur'an'ı meçgül vazi. Gönülmüş, yapıl ginerun vıgayı tüyünün ki havasarı yemek var. Ne? Ahavur bana. Tadaran bir yetas çoz giyinem yapı var. Yapıl kim çöz kadar, yere kim çöğra. Yapıl Kur'an'ı meçgül vazi. Yapıl ırf, yapıl canap kutuyum bir yılla. Kuzak, kuyuk, porut, gelse bile ailesi. O ne tahrir? İsk hadisler o meç, ahavur. Kese yer aziz Muhammed ise, yer aziz müjdesav ol cehennemi, salahtak vazi gidiyoruz. Edo, yapın kese hadisin meç nakisadı dinen o aklı. Deficient in brain and in religion. Asıl of kılıyor. Ule tahrir olma. Ad ilen velik, yavas as bana kor vor zargav nahansene. Nahansene. Vodev, İslamutiyan meç, hedakı kragan gaki pandir ganuşa tutunlek, mi gattak takmalı günleri, araperin kinek, araperin kaptesak ola. Voy ve takmalı gün sünde, oyna nerda. Ya eyyuhan nasara o krişin, krişin hiç kurzun ki kapatın. Men krişin hep nasara ne hiç kurzun. Men, yedde bir cevaz parı çıga, zavayacı, çıga, nikah, olur, intercourse. Çıka zavaç parti. Van kahun mi smata bırakun. Ne yapıyor ne çoğaz. Olur. Çıka zavaç parti. Anor ama araperenov kartasek. Araperenov kartasek. Unecek tarpan kiyo de kakun pareka şartı şu an. Kakun pareka bu anaskına diye kurayın neci. Unecek. Bayız. Uşa tutuyum bir dek. Uşa tutuyum bir dek. Sotmaz mı kreziye yapı. Yesiye bizi o. Аз би си панел биди биди пашне, Корана шло кол, Корана му пашне. Паблик ску не румеч. Я помагам хамун ханеци. Уреме, ушатутю ми диненк, аз шариаи меч и гац панел. Гино, я в шат панел тюлатр вазе не стабут я меч. Ай сотка карта скамиштас. Ай сотка карта скамиштас. Ерани, ерани тустр ве, ай с шариаи шат муарик. Шат муарик. И мас чу. Այսոր աշխարը չում տուրիս, իսկ ամենեն վնասակարը, որ մենք ագարադեսինք այսոր չի հայրով։ Եվ գարգ ու մարդիկ ջիհեդ պարին, երբ ու երեկ տեղ կորանի մեջ կրված է, ջիհեդը նևս, սիրդի ջիհեդը, ստրագլ, պայց, աս երեկի դիմած, հայրուլավոր باتسمانو بوي اقتلوهن ضرب الاعناق في زير الشاطئ اس بي سي بارامتر لتسو يف اسونس فارسا بوتير مشان يركين بيوفاس يركين از يره كازل مربوني مش كخوسين اس بي ماسين اسلام كيام مش ايش ده ساق يركين يركين بيديا تا يستنا بوچ بايس يسكنر مور Su kirkin meç, Korani meç,
մեր սուպիկի մեջ երկու դեղ կա, մեկ ապ կոչված է եմ ինք, մեկ ապ կոչված է թախտ, սեմը ջեննը, թրախտ և երբ ինք, և երբ որ Հիսուս երև ծավ թապոր լերան վրա, երբ ինքը պակ էր, թեր Հիսուս կաբրեր, եկան Մովսեսի և եղյան, ու տեղ են եկած եմ ասում, գամ Աբրահամի կոգը նստող այդ պարի Ղազարոսը, Աբրահամի կոգ երկինքը պակ էր, ջեննայի մեջն էր, ալոր համար երբ որ իսլամը գմենի չսետ անարայ ասսանը, անարայ աջեննը, ջեննը շատ կրածիկ պատեղմն է հաջուրկի, անհարուն, դեսիր, կրածիկ, կեներ կոհոսին կինիրի, կեներ կոհոսին ասել, հանի, մեղրի, հուրիներ միլյուն են ասել, աստուծոն դեսությունը չիկա, նենիսկ մարկարել կող ընալ չիկա, մենք սենք մեր վացանությունը Քրիստոսի հետ լալ է, չիկա հաջույք, և անգամը որ գինը գնոջ ուներ և եմ որ դում բրենգուաշ կնես ասպեսի էր դասատ, մաղսիցի մգարնես, աղկատ դիպանացի մգարնես, եկիտացի մգարնես, և իրեն գսկսիս ուղեղային լվացում են էր, և գսես մոր աղկատ ես, դասը մեկ իղպայր ումիս, թոր ումիս, և որ ներեն զենք ար, կեզի տաստիարանություն ավականում է։ Եվ երկին պիտի է տաստույոտ անասուրան հորի մինի է։ Ասխեջ մարդը իչպես իր, իր ստամուկսի շորջ պիտի չտվե։ Կե աս աշխարի որա, մինի մեր նիր պացում մեր չկա, պիտի է տա հուրին էր պիտեսնեք, պիտի է ահավոր է և դժվար է առում տեմ պայքարին։ Եվ հազիվ ջիհայդը սետ պեսացած է, բետք է ամբեմ մարդրանսան։ Հայկական չարտենը սկիս պտուրքեր առան դարագուս էին։ Եվ որ սուպանը նուվտին պարի մեջ հայդարանել ջիհայդ, մեկ երկու պամն ալդան ընեսխ ու էլ մենսուղ, ասիկա ընդունելի պանչ է, օրինակի համար, որեն չատ կրնել ասում մեջ, աստված վարգյանական գրնա իմ միտքը պոխել, եղբա եթե միտքը միտքը պոխեի չու առաջինը չմստակացումց, մի եվ նույն կլխում մեջ երկու հատ համարեն հելու, արդենք նեսնենք այս անհամացայնությունները։ Դեր պալեն մգս է հելու արդեն ամմիջ ամես, մետ ես պանկարդան մեջ մեջ շատ ստանք կրված է, դեղ մգս է ալխան լեջս մեջ շայտան, լավ, իսանները չեն խիմեն։ Սա մեր կինի ինչպես կտանդավրացատություն է ինքի կերեջ։ Որինակի համար։ Նեսիխ եվ մենսուղ ուրեմն Քրիստո աստված իր ուզազադենը համարը պոխին։ Ես հալ հոտված մկրած էի բերութանձի մեջ, Քորանին 114 սուրաները 85-86 ադը մենսուղ է, այսինքն չմնած այդ խոսքը, որ մենք ահել գիտեմ էինք, ուրիշ ահել մի եգավ նեսախ էտ, իղանք ահել մար, ահել գիտեմի վարը հաճան է, չգա մենսուխը, այսիքն ալևս արդարածի չեզ այդ կործած է, արեմուտքը գնայի միայն կեղեցիկ ուսպողում պամերում Human Rights։ Human Rights մեկ ալ գնտունիք, եթե ասում humanly, եթե ասում մարդկային մոտեցումներ ունի։ Մենք մետի չանանք լուսապաներ,
odem nek šapan da napravim. Je po tu da se sjes porti skola, pa na galo je, men hajrela. Je vajso, men andeli, men gdje si čuvosek. Men gdje čuvosek. Men korčurin kasteh, korčurin kasteh. Je gang odem ne apkira cikir, vali pa mani gang na bi kas pače. Azi hapc. Vora vede, are mutka čikider. Jev, Այսօր արևմուտքի մեջ չափազանց ուշ կան են, չափազանց երես առած են, ամեն դեպ Եվրոպա, իտ եղած եք Եվրոպա մեջերս ահավոր են։ Այսօր Մանմոյի քաղաքի մեջ, Դանեմարկա, Մանմոյի քաղաքի մեջ, այսօր կամ Սուեդ, քաղաքի մեջ մասնավոր թաղամաս վգա, ուր գնաս Ալլահու Ակբար պարսացային 5 անգամ։ Սացավ, Մարսեի, Պարիս, լոնդոն պողոստերում մեջ ուրպատորերում պողոստերը պակ էր, հոն պիտի նստի նամազ է մինել, միկա ավտել, ինչ ավեն ես չես կտան պակ էր, չես կտան։ Եվ այսօր արևմուտքը գրգորսինցինի մոդենանք այս հարցին, մոդենանք եմ ուսապանենք մեր պարեկանները, շատ կարևոր է, ադորանալ գսեի գիճարաջ պանիներ, Հայաստանը մեր լավ երկիրն է ասոր էր, մեկ մսկիտ կար, անհալ հրյան, բասկալան, և շատ կրացիկը մտացեմ, ն Հատկասսո աստիկրության մենք ոտեր մենք հայերս արևուրկի մեջ ունեն ծանք, արևերկի մեջ իստենց է նախավեստուրկյով մեջ, հայերը Հայաստանի մեջ գրետը խավարջում, մուսլուման ենց, ազերիները մուսլուման են, ասկան են, ավ Եպ որ կացի ամիջապես հարձուցին չէ լեհապարը արգիրեց անոս շրջակայի։ Հիմա քորան չես կտեմ, միա ատմզգտի մեջ կամ, հոր գետասկուսում ասերի։ Հայրեն հայրեն չես կնար դուս հանել եմ կնել եմ ձանք։ Հարցում ունիք, կարձեմ տետ բորագանը չէ հանք։ Հանտերոր ընձ մեկ արդում հարցում կորսավորով, մեկ ասարապագանից լավագան կաղթերը մեկը ոն մոդրետ է կստորներում մոտի եկքով։ Որն եք երկերը։ Մենք սեն բազացին է իրակցի այրակի առամերը դահալ սովտ եմ, որ մեկ ուգարդիքով դահալ այն իսլամ, ոյ վետեղ, այն իսլամը, որ գերկեր կորանը առանց շատ պան հասկնալում, իշպես սև իսլամները հոս, կամ Նիջերիա, Քենիա և այլը, կամ ընդոնիզիադը, տերվս նաև Ղազախստան, Թուրքմենիստան, առապեր են չեն գիրել, բայց ամուշիտ գտարնա վանդամենտանիստը, որքան որ չի հասկնար կարտացածը, որքան չի հասկնար կարտացածը, լավ, բայց անգամ որ սկսի կարտալան, որ ման իսլամին առաջին հորձը որ գնել առապերենք սովեցնել, առապերենք սովեցնել, որ մսկիտներում մեջ, ես գիրերի բերուտի կրիսոնյաները մինչև ասկիս 20 տարի առաջ, լավ կիենք, լավ էին մեր համասարաներում մեջ կրիսոնվ էին, բայց եվ ու ես կաղակացիական բադերասմին, պորնը զեկարին կրիսոնյա իսլամ բադերասմի Իմա ասկա հաջի ժամանակ հաջվորդին է ինվերջան են արկի է տիկերպան նա ջեմել դիս շայտանը գա։ Այո։ Ու կարվին էլ է։ Այո։ Ես չուր ետրած որ նովանիր կերզվան ունե։ Հավանապա, որ մարդ, այո, ասպարգած է գա, որ
ورقه من نوفل فور چنگیدر تی اینچ انصاف تر صاف ایرو رو پرین بیش شادر بسیل ور ورقه من نوفل این که رسپانده ومان کال بسیل ومان کال بسیل محمد پورسیس هرش که در چه ها چوه صاف یه صاحب سنو خوزر محمد ایلا چور پلیل صاحب سنو ایلا کارو چرونی بچنه هون تاقیتسین یه علیوز سکسان هون پایت انتحانون خوزکه فور هون محمد سادانایی حق دست چون که دیش بس ادور همان هون ایپرده سادانان شخطای بازه یه همین هم کم بیرین گذارنه یه این امون الشیطان الرجیم رجمه نشانگه کاروف زنده اونین کاروف زنده باز سادانان Ես որ կամ գիտեմ շեյտները ավելի հավատացյալ է, քան թե քրակեր։ Սյունները ավելի քրակեր են, ավելի պանիմաց են, երեխակայի բայլբա կրիպանան, բայլբա կշեյտը։ Եվ որ ասնասրալ անսա, որ եգետ բուրդի բերուտի բուրջին, սետին բերին եմ իչ այսով հիրեն, որ վրա բերուտակ, մարդին կը բայլբա կեր, կարելով իչեր։ Եթե սա, իմեն ոսա, تو از این همین اساس نیرو نایی، خوب تو چون که سلام بیدن بلی ایش نه، این من اوزا اولی شهید نیره، اولی دکه دن کم سنی نیره سنی نیره شد اولی شد اولی این اوزا فان گره گرزن پیخ سرکت آمدن یاری یس پرنه پران اساسیم گولوین کریستونیان الله قبطنیر الله مارون مارون نیره گسیم بور خدیجان عراچی گینه so-called Markarayan Christonian Muhammadin Christonian. How far is it true? Bazabes for over there, Quraysh, Kirkin did Ghosr, Watanassara min Ahya al Arab, Qawman min Quraysh. As Quraysh, Muhammadin tribe, Tsirahumbre, Yev Khadija Quraishite, Warakam Nawfa Quraishite, Asom Polora اصلا پولور کریستونیا هست که چون چونجه نصرایه اگر هم مالی پروسی بور کریستونیا گم اما سوچون هم کداره از خدیجان ایو من کده بور خدیجان براقب نوفل پاوگان مرتی قرشن محمد اینگلی تستیر اگوازی کریستونیا گم و تبیلوکیان همان سایی ایو فولا اپی فولا میان میوگیس داری آراش Սեր հոտվազներ են մեկը գարտացի բերութ թայնզումեջ էր ինձի շատ զարմանց բաճարեց։ Բաճարեց այն է, որ քովասանքը, որ Կորանի մեջ կա Հիսուս Քրիստոսին շատ ավելի պարձ ռեկանտ է Մհամմադին նվիրված։ Ինձի جانم برجان گر بر ایرانی میش، آرم چنیستی بور کریستوسی آنونی می، هیچ بر مزگیتی میش. زمان زمانی بیان میکنم پام سه مدن ماسی، خود فاز بور کریستی، اوت نزدیک رو تاک مانده سام اینترنتی مراوی. نیست سوپاهی نزدیک تاک مانده سام. آرایتره نوفر، آنکلری تاک مانده سام، آنکلری فرانسه، فرانسه دلاس فیت سام. یه تیدروس هایی. المسیح أعظم نبي في القرآن محمد شراب ريباط شراب ريباط محمد ميراث قرآني مش بيسوس شيري خلاص يبقى تشرب مصير شو كده بقول هاي سورة مريم يقول كارتا سيام كي على شكا هي أصل سيمون كارتا رمز إيش تلي سورة مريم وقول على شكون كارتا سي كاب ها أيه ما يرد على الصوم بقى أيه نما ما نسخة إيش نياتوري ماستا فوتش نيجي روسافانی بارون نسال. هر یک از چوز ایرتر یک هدیگا و یک چیگا. من اساس پولی و الف لام ریت، لام الف میم، حق فاس، کای فاس. این چه نسل مات چیگیده؟
Havan apar lohs Allah. Եվ օրինակի համար Մուհամմեդ եւ որ ես ծառայել եմ մարդավետ լայի ապան տակրությունը դինեին կգրեի այդպես օրինակի համար քեսե եւ այլ բազա մեսի փոքրային գիշեն համար գիշեն համար Հավանապար այս տարերը ֆորմալ չանացած են անոնց տվանին նշանը եւ համա մեկ երկու հատի մեջ հաջողած է մեկը օրինակաբար սամոս 118-ի ամենից հարից բայց գիտական օրեն չի պատասխանած ինչ ասես իջավ չկա պատասխան ասոր այսպես մի որ դրեթե եթե թվայի դերու գրածես սկսե մեսիհու իլահի մեկ ամբգա այդպես օրինակաբար քայֆաս քեֆը ասկանը մյուսը ասկան գհամալը կկովեն որ գհամալը ասխանը տվանի շարի Արաբերենի գրեր ասելի իշպրատե եր այն մեսիը ուխովես, սարկե համլան։ Հարկելի պրովեսոր, ուրեմ է որանի կազմության մասին դուք շատ պացատրություն չտվի, թե ինչպես կազմվեց որանը, բայց մի ավանդություն կա, որ Սարգիս Բուխարեցի անունով մեկը այդ օրը, որ իբր թե քարը նետում է, Այդպեսի մի ավանդություն կա, որ այդ մարդուն, որ դրել էր բորի մեջ եւ այնտեղից գրված էջեր էր դուրս տալիս եւ այդ էջերով կազմվեց Ղուրանը, ուրեմն այդ քարը նետում են, որպեսզի այդ մարդուն սպանեն, այդ գաղտնիքը չհայտնաբերի Երևան չկա։ Հիմա խնդրում եմ դու բացատրել, թե ինչպես կազմվեց։ Ես չեմ ուզեմ երթալ ավանդություններով որը դեռ ակտուալներին շատ մեծանում է։ Կորանը 40 տարի մնաց ֆիսուդուրը բնի ադամ։ Ֆիսուդուրը սահաբա։ Մարդիկ կոչ բահազին անքիր գիտեին կորան։ Հիմա թե ինչպես ռազը աս կորանը հետաքրքրական քրական մեկ ապանոթներ կա։ Տեղ մնա օրինակի համար քիդե որ մուսուլման գինը չի մտեր քրիստոնյայի քերեսման արքիված է միան արմատի ու դեղեն է կավասիկա Մուհամմեդ գամչվեց սալ ինքը եվ Ալի որ երտրան տահումին հերուց է զարիս մարդը սալ իկլար վատիհա ու սկսալ մարդը աղոտել Ալի բն աբի տալիբ ուաշտտով մին ջիրբեբի պանեն իր հակած շաբալեն պանեն կաշեց ասպես ռավ محمد اصيغ حديثي مشي علي بس محمد خافيا اه بانس كنا بانشي كريستونيا خافيا محمد اجهاف شاينا صاف يدف كناس وانزلت الآية لا تقفن على قلوبنا على قفورنا ميكيناك انوس كيرز بانيون ورا هيما اصيغ اصوني لا թե Ալի քաշ։ Ամենս բոլոր Մուհամմեդ շաբք, ոման գսել ո շաբք գրեցի Եսուսի Կորան, շաբք գրեցի գրված երդիկետ մի չգն ակրեն, բայց ոման գսել ո Իսլամերում հարցած է, ուրեմ Մուհամմեդի հաշխերը Կորան, ինչու ըսկան չինի եզվով գրված, ուրեմ շեքս բիրի կիրկը, բետք է սկան չինի ակրելով է, ուրեմ բետք է լագամ Ռոմեո Ջուլիետ կամ Մակբեթը պետք է նկատվի գլուխ կորզոս պաստվազային։ Կորանը գարբասանդեր և գրի կանգվեր։ 40 տարի մեջտի խոս չէ բան։ Հոսմը դեսավ, որ Զայնաբիկով մուսհավ մգա, կրություն մգա։ Նայեցար էսավ, որ ասիկա իրեն հաշվույն ուկա։ Եվ շատնը օրինակներ կորանը որ գտնվեին մեջ Մեկկա Մեդինա օր կոպիներ ամբողջ հավաքեց այրեց եւ բահեց մուսհաֆ Զեյնը որ կողներ շատերը ասեն որ ատ կորաներում մեջ որոնք այրվեցան շատ գրացիկ նպաստավոր խոսքեր դրան քրիստոնյաներում ասեն որ մեջտեղ չկա Եվ 40 տարի հետո եւ որ Օսմանը ավել
جمع المصاحب يراني وصوما سيوتيون غباري ووش اي بور كريستونيا هريان ديرو نباستانوري ايريتس باهيس زينبي عبيبان مصحفر يو اي سوط اسيدا بور ايو سيكبور يرك يرس على بليم من مغينا محرم نرد منه الشعب العربي موجود قبل الإسلام وكان ينشأ للشعب أوكي ينشأ يمثل لا يغنى خلي خلص والقادم الحدو من القافلة تمشي الحادي أمام القافلة يغني فكيف كان الإعلام من هذا واحد خلي خلص أصيلتي كلها الشيء الثاني الحديث النكاح لو تروح للقانون بس النكاح ما معناته زواج مفهوم النكاح كل القواميس العربية معناته زواج عقد نكاح عقد زواج اثنين ها لا بسم الله الرحمن الرحيم ها قبلوا هذه أسماء آلهة صح؟ آلهة؟ أيوه ليش بتكمل آية؟ بسم الله الرحمن الرحيم مالك يوم إياك نعبد وإياك نستعين هو اللي يقصد الله بده يقصد عليه إياك نعبد وإياك نستعين إياك نعبد وإياك نستعين يقصد الله ما يقصد عليه الشيء الآخر فيما يخص الحديث قال فلان عن فلان عن فلان هل أشرم اللي يذكرها أسماء ثقات يعني ناس معروفين بالنزاهة والصدق لا أصبح هم سجل إسلامي تشكي لكو في أصباط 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 كده العائشة أيو بس ما صدروش هل كم يذكر قال فلان عن فلان عن فلان عن عائشة لأن عائشة زوجة النبي وعاشت معه إذا الكلام تتكلمه هو محمد الأسماء اللي يذكرها كلهم ثقات مو ناس عابرين إذا تتجاهلهم هذا موضوع آخر بس كل الأسماء المذكورين ثقات يعني واحد يوثق ما يقول قال خلف بن عبد لا يقول قتيبة قتيبة معروف بالصدق والنزاهة دي انسبة هذول فوتش ما يخالف أيوة ثم الناسخ والمنسوخ النسخ تمام موجود بس مو نفس الآية يجي بعد ما تصير حادثة اليوم جت آية بعد ست شهور صارت حادثة ينسخ والنسخ حتى موجود في التوراة الله غير فكرة ثلاث مرات أربع مرات في التوراة الشيء الآخر على كل حال أصور الكركاب از حکایت نسخ و المنسوخ مک صورتی مچ یکو هماری جوز نه اصف صورة عامة یجی بعد فترة زمنية مو نفس الآن نه صورة الحجر نلو غیری یرک هماری دو بایکاری کافر نبوده نلو غلال تک بایکاری إذا جتي بعد ثلاث آيات ما في نفس الوقت يمكن هاي الآية جتي بعد ثلاث آيات يمكن صار بعد 20 بعد 20 يوم بعد 20 شهر يمكن لأن الآيات مال القرآن ما هي متسلسلة كثير من الناس بيحصل سورة المج وش سورة المج كاتشاليري كثير من الناس سورة الواقعة سورة الواقعة تصديرة تصديرة جونس Suratul Vakıa yeri sur karasur. Araçın ime Suratul Vakıa yergi katso Müslümanları kiçe. Kısan hamar hedo yergi katso Müslümanları şare. Hima. İsmi. Havada tek var. Müslümanları çek gide. Hima. Varakabı Nofel. Harif. Kas bin Sa'ida. أصوت زلوتة يفور كان عايشين مدلانك أي كان أي كان بالي عايشين صفير مدل محمدين جينا بايت يوت أوت أمن هدو يس چن بمال يريك حروف داني هدو ميك ميك سونيا نيرس كارا چين تار يك لو تار عطين سسين كاس كافيل
Աղբյուրներ ու մասը, երկրորդան ավելի քեշ, մենք վստահ չենք, եւ իսլամները վստահ չեն, որովհետեւ պաշտպանելու անուններ կան, որոնք հիշված են, բայց լեյսա մոուսուխ դիհ է, ապա, իսկ միսորնեքներ, նիկահի մասին, նիկահի մասին, հիմա անշուշտ է բարարան բիլի պանան, ենիկահ դիմացը բիտնեն մերջ, դիմացը բիտնեն զավերջ, ասիկա սինոնիմ է, ասիկա հոմանիշ է, պացատություն ուզեմ, նեկահա գնշանակե having intercourse. Now, it's synonym of զավերջ, այո, զավերջ կուկա զավջ պարեր, երկուկը, երկուկի ռավուկի միանած, նիկահ պարը, զավերջին հոմանիշն է, բայց ամով պասադությունը տապեր։ Նեկախարդ այսիքն օվորդունը չեն կհարապերին է, որ մեզի համա զավերջ է, բայց զավերջ պարը չկա, այվ, վեջ նիկիրը։ Անի, ոչ տարկմանները, չես կարդես ազգային շարժում մնարանադեմ, որ առավախոս են ամենա չրջանի ժողովորդները։ Մուսլում, Մուհամմեդը առաբ է, առաբերելով իճավ։ Արգիլվա տարկմանելը ուրիշ լեզուներով առաբերելով իճավ։ Գիլեսի Եվրոպան, երբ գսես դիկել է իսլամության կաղապարի հասկցողության, ես կարձեմ դիկել չեմ պոլորիշ, մասմեն շատ գիտեն իսլամության վտանքը, բայց իրենց շահերը աչ շատ մեզ են գուգրնը։ Բայց մենք գիտեինք, եվ որ այն իչնան Մուհամմեդին համար, զեյդը, որ ամեն ինչը գտվր է, զեյդին գսեր և զեյդը գտվր է։ Դա, նայց ես պարս պոխել, կարասուն դարի հետո վերջնական կոդեքս եղավ, սուտի գրնում ես, առաջին 300, 386 գամոնի վերածեց ասվազաշունչը, 385 տվագանին շատ տարիներ հետո է, ժամանակին կարոզություն է, հատակոտոր է, ամյոքի է ուստովոսին գսեին, դու ինչ կկորդարես ասկիրկը, հայդության կիրկը, ոչ, մյուս երպեսոսի ժողովը, հրոմի եկեղծին, Հայաստան և այլ, դուք ինչ կկորդարեք, մինչ որ եկեղծին, երկու տարի նստավ հավաքելու համար իմի գամոնավոր կիրկը, կանոն կիրկը, որ մի չվ այսով մենք ունի կանոն կիրկը, կանոն ովվայվը, իստանության բարագային գսրպակրենի մսազ, չկրվեցավ, հավակվեցավ մարդոց գուզգերը մնահալը նխիլ ու մնահալը ժլուտ բան մորդերու այել հավակվեցան և նսուլուրը մեզ, ասոնց բանի 40 դարի հետո եղալ վեշտակարավես Օսմանիորով։ Մենք բարյան, երկու հարցումի արիկ պիտի դրանք վերջասեն, որ շատ երկարգ մինք։ Ես իրականը հարցումներ ունիմ, բայց չիպ դի հարցները ման, երկրին։ Բարոն Ահմանանյան աս թարգմանությունը հետաքրքրական է, երեկ կարտասյոր նագավար այեմ ընգարգ Քիտեք լա տղթուլի ինչ թարգմանած են, չորս թարգմանություներ, մեկը Սրոդի Արեբիայի ամբեսիի թարգմանությունը, գսեր do not take the life of, չիս էր գորը don't kill, ես հեզիք է գրորդեմ ադիկ, ասի են ասպես թարգմանություններ ինչ որ ես իմա ասմասով հետաքրքրվիմ, որդև ես ալ կերքրքրեմ, ինչ որ են է, լուսապանել ինչ իմաս ունի կուքովը, այսինքը լուսապանել, որ գսես իմա ինչ որ կոնվլիկտ կլլար, որ Եվրոպայի մեջ, Ամերկայի մեջ, իսլամներու, քրիստոնության
ճշմարտությունը, բայց ճշմարտությունը ադեմներ ու կա, որ բաներ ունին, որ իրենք հալ ունին ճշմարտություն կա։ Այսինքն, եթե նեգատիվ ցևով բացատրվի աս բաները, ցուն ինչ կգարձես, որ աս կոնֆլիկտները ինչ պիտի լինեն։ Նայեց, իսլամության մեջ, ես մեկը կողքին սկիզբը, իսլամության մեջ լավ բաներ կա։ Առաջ, մենք քրիստոնյաներս խոստով ունեն, եթե որ ասեն աստված վրա ամենասակսուն կնա խոսք։ Երբ որ ասեմ, որ Օրբանը ու այդպես միհավատ, բայց իսլամը, երբ որ ասեմ, որ նեմի միհավատ, նայ, շատ լավ, հետո, հյուրամեծանությունը, հյուրասիրությունը հայոց կողմնա, դա իսլամի կարճի, սոսկալի բարեպաշտներ, ինչ հալ ըլա, ինքը իր համոզումը պիտի հայտարարել, ինքը պիտի աղոթե ուր որվա, Սիտի Հոլին էլ ժամվեցին, երբ որ բանլա, գրկաշվի եւ ամերիկյան տրոշակի դա քիշուչերաջին է ամերիկյան տրոշակի դա ո՞վ է չելա նամազ գրե չէ բախա մենք բախանք մեր համատքը ցուցաբերել ես կո ասի լավ գե լավ գերում է բայց որպես գիտեք ինչ ես ուշ անգամ շատ սազել քրիստոնյա մտերու համար մեր ամբողջ կյանքը գտնել Աստ դինես, աստ դինես, աստ դինես, աստ դինես, պետի հետևիս, բիչ հեմ կյանքիտ մեջ շինշուջ, դժվար գրոնք է, իսանությունը հեշտ գրոնք է, շատ քյուրին գրոնք է, ամբողջ մարդկային հաջուրքները դնես, առաջ կրանք, բետ կլան, դշտամիտ, ադել, սելսեն, իրեսխոնական, բերքունիս ուրիշիմը գիլը արներ, չոսանիրա ունքունիս, ինչ որ գար կու մարդկային բաներում մեջ ինքը իսանությունը դհաջրած է, առավել երկինք երտանը շատ հեշտ է, ինք կա, շեհերը, որ լե իլա իլալա Մհամար Հասուլալա, ասալալ հինգ անգամ, իսլամները չեն աղոտեր, իսլամները գհավելվին հայի ալասալալ, չի գա, յարաբ, ընա, ախվրնի խատայա, չի գա, հրավեր են, ամոր աման մզգիտեն գահավիր եք ես որկաս մզգիտ աղոտելու, աղոտելու հրավեր է, աղոտքը անսնական աղոտքը չի գա, բայց պիտի լես ասինքը, թե տուն երտաս ուզան ադեն իչ կա աղոտես ատեր տուն եվ ասուսու էդ Ասոնք ենես, երկինք ենք, մեր կով ասել չկա։ Այսինք իմ մեկ ուզեմ կարծիքը դիտնալ, լուսապանելը իրենց ծծնել ուրիշ ասկերու, կամ ուրիշ գրոնքներու, ինչպես ատ գրոնքը վերջնը իրենց գյանքին և իրենց կրչորին գասե, ադի ավելի լավ լուսապանություն ոչ պոլորը, բրսկայրայտը, բանը հետը, բանը ինչկիշն հետ, ամեն է ծաղերը իրեք է, ամեն է ծաղերը իրեք է, շիտան է, որ իրենց տանկարանները շատ լեծուն են, իրենց տանկարանները լեծուն են, բոլիս տանկարան կացեք, իսլամանները, պոլը կող� շերիտներ բասիտ բասկացած մարդիկ էին, շարդը կեր մարդիկ կան, որոնք պաներ են, Սպանյայեր են, առապը մեկ պան ունի, էլ բերեղը, սկանչելի հրետորին, ուդե առապեր լսում կերեցիկ է, հետո, Մուհամմեդ բարոնին պատասխան դարու համար, Արապտերու կով են շետը, որ գնիշանակ է բաղացայնով երկել, չի նիշանակ էր երկել, երկելը խինա է, խինա ալքիրված է, մեր կողը բատարակի ադերի ժամետություներում մեջ ինշուտ ագա և խինա ճամ, կամ տրտին կա, օրինամար, համպածից որ միան, ասիա երկ է, երկ է իստանության մեջ արգիրված է, ինչուտը այո, թերդիր է, ալլահ ու ակբար, ալլահ ու ակբար, ասիկա
بناء شيء اصيله ترتيله ترتيله دا بس بناء وعبد الوهاب فايز اطرش فايز فايز جمعان يلوغ ليس مغني مغنيا مرتلا القران يرتل لا يغنى Այո, երբ քսի բաքինգը, այո։ Որը